ես ինձ երջանիկ մարդ եմ համարում, որտեղ աշխատում եմ, ինչով զբաղվում եմ, ես դրանից մեծ բավականություն եմ ստանում։ Ես աշխատանքի մեջ եմ հանգստանում։ Սպորտը սիրում էի, բայց հիմա կարծես ծուլանում եմ, չեմ զբաղվում սպորտով։ Արդեն մարդաշատ տեղերից մի քիչ խուսափում եմ։ Հիմա չի ստացվում լիարժեք հանգիստ, յուրաքանչյուր գործ, ինչով ուզում ես զբաղվես, չես կարողանում ամբողջությամբ հանգիստ լինես, կտրվես ու քո սիրած գործով զբաղվես։ Հիմա արդեն իմ մոտիկների հետ եմ ուզում անցկացնել իմ, թե հանգիստը, թե տոնորերը, թե կուզ։ Ողջույն, երբեմն լինում են պահեր, երբ հանգստանալու ոչ ժամանակ կա, ոչ տրամադրություն։ Թվում է, թե աշխատանքի մեջ խորասուզվելով միայն կարող ենք հաղթահարել հոգեբանական ծանր մարտահրավերները, բայց սա միայն թվում է, քանզի հանգստությունը դա շքեղություն չէ, այլ անհրաժեշտություն։ Հերուստա Ուիքենդն է եթերում և մեր այսօրվա բացահայտումը Տաթևիկ Բալայանի մասին է։ Տաթևիկ, շատ ուրախ եմ, որ այստեղ ես։ Նմանապես։ Տրամադրությունը գարնանային է։ Գարնանային է, սիրում եմ շատ գարունը։ Ուիքենդյան օրերը սովորաբար ավանդականի պես են շաբաթ ու կիրակիները։ Չէ, մեր գործի առումով, ինչպես ասում են արվեստագետը, շաբաթ օրերին, կիրակի օրերին ավելի երևի թե զբաղված է լինում, զբաղվածությունը մի քիչ ավելի շատ է լինում, քան մնացած օրերին, որովհետև մարդիկ իրենց տոն օրերը նշում են երևի թե շաբաթ կիրակի օրերին, դրա հետ է երևի պայմանավորված։ Մենք տոն օրերին միշտ աշխատում ենք։ Թերևս ամենածանրը երևի դա է, չէ՞, որ բոլորը պետք է հանգստանան, բայց արվեստագետները ավելի ծանրաբերված են։ Մի հետաքրքիր բան կա, ես աշխատանքի մեջ եմ հանգստանում, հենց երևի երգելուց։ Երբ մենք անհանգիստ ենք լինում կամ ինչ-որ մտքերով շատ տխուր ենք լինում, միշտ երգ ենք լսում, ենթադրում եմ, որ երգողների համար էլ դա կրկնակի ռելաքս է երևի։ Ոչ միայն ռելաքս է, կարելի ասել հոգեբանորեն բուժիչ բան ունի երաժշտությունը։ Եթե վատ եմ, տրամադրությունս լավ չի, հաստատ եթե մտնում եմ փորձադահլիճ, փորձի ժամանակ, իրավիճակից ինձ հանում է երաժշտությունը։ Միշտ ստացվում է։ Միշտ ստացվում է։ Եղել են երբեմն պահեր քո կյանքում, երբ չես կարողացել նույնիսկ երգել։ Եղել են, պատերազմից հետո 20 թվականից հետո ես գրեթե տարուկես ինչքան ստիպել եմ ինձ երգեմ, չի ստացվել։ Երբ սկսեցին երգել պատերազմից հետո։ Առաջին անգամ երգեցի, կոնկրետ չեմ հիշում հիմա ինչ համերգի էր, բայց պետք էր արդեն, ես ինքս արդեն հասկացա, որ վակուումի վիճակից պետք է արդեն կարողանալ ստիպել քեզ դուրս գալ։ Լինում են պահեր, երբ երգելուց հոգնում ես եւ անհրաժեշտությունը առաջանում նաեւ երգից, երաժշտությունից հանգստանալ։ Դեռ չի պատահել այդպիսի իրավիճակ իմ կյանքում, ես ընդհանրապես երգելուց չեմ հոգնում։ Բեմում։ Լավ ես զգում։ Շատ լավ եմ զգում։ Բոլոր արտիստներն էլ հաստատ բեմ դուրս գալու պահին մի քիչ ուզմունք լինում է, առաջի երկու րոպեն է, մեկ-երկու րոպեն է, հենց դուրս եմ գալիս, ես ինձ այնտեղ ինչպես ձուկը ջրում է զգում, այդպես եմ զգում։ Բայց դա միշտ չեղ չէ, այդպես սկզբում երևի տագնապային տրամադրությունները։ Հարկ է, ավելի տագնապային իրավիճակներ մի քիչ երկար էին տևում, ես հիմա արդեն եկել է արդեն այն շրջանը, որ ես բեմին հանգստանում եմ։ Նկատում ես բայց հանդիսատեսին, թե ինքը։ Ես նկատում եմ, նկատում եմ, ես առանց հանդիսատեսի աչքերը տեսնելու չեմ կարող երգել, ես նրանց էներգետիկան պետք է զգամ, ինչպես հաղորդում եմ, փորձում եմ տալ այդ էներգիան, նրանցից էլ ուզում եմ ստանալ։ Անհաջող ելույթներ ունեցել ես։ Ես միշտ չեմ հավանում իմ ելույթները։ Միշտ հետո վերանայում ես։ Չեմ սիրում վերանայել իմ ելույթները, բայց յուրաքանչյուր համերգից հետո ինչ որ մի բան ինձ միշտ իմ վրա ես բան եմ գտնում, որ կարող եմ աշխատել էլ ավելի։ Արևոտ երկնքում անցար լեռների կատարներ անհաս ժայռերին թող։
Սովորաբար հանգստյան օրերին, երբ որ այդ օրը արդեն հստակ որոշել ես, որ չես աշխատելու, երբ ես արթնանում, ինչպիսի ընթացք է ունենում օրդ? Քանի որ հիմա ես արթնանում եմ, 8-ին արթնանում եմ, արդեն ռեֆլեքսորեն ամեն իմ օրը, թեկուզ կիրակի, շաբաթ օրերը, որ տանն եմ լինում, արդեն աչքերս բացվում են ժամը 8-ին, բայց ես հիմա հանգստանում եմ իմ ընտանիքի հետ, փորձում եմ, այնտեղ եմ գտնում իմ հանգստությունը, ընտանիքիս հետ, մեծ ընտանիք ունենք, գնում ենք մայրիկենց տուն եւ այնտեղ կարծես այդ ստացվում է, այդ հանգիստը ստացվում է։ Իրար նման է լինում սովորաբար այդ հանգստյան օրերը։ Փորձում ենք, չէ, կազմակերպ, մենք մեր մոտ, մեր ընտանիքում այդ կազմակերպչական միջոցառումները լավ է ստացին, ինչ որ մի փոքր բանից էլ կազմակերպում ենք եւ շատանում ենք, ավելի շատ ենք լինում, մենք ինքներս ենք ստեղծում մեզ համար ինչ որ առիթ, որ կարողանանք դրանով ենք հանգստանում, մեկս մյուսիս հետ շփվելով։ Դրանով լիարժեք հանգստություն են զգում, թե երբեմն լինում է, որ ուզում ես առանձնանալ, ինքդ քեզ հետ։ Լինում են տենց պահեր, որ ուզում եմ մենակ մնալ, բայց ավելի շատ երևի թե ընտանիքի, հարազատների հետ, ընկերների հետ փորձում ենք այդպես անցկացնել, դա է մենակ մնում հիմա։ Տաթևիկ, ես շատ հաճախ կարելի է տեսնել մարդաշատ վայրերում մեծ միջոցառումների ժամանակ եւ շատ հաճախ քեզ միանգամից նկատում են հեռվից, այդ էներգիան, այդ մարդամոտությունը, մարդասիրությունը որտեղից ես հավաքում։ Շատ ուրախ եմ, որ տենց է, չգիտեմ էներգիան որտեղից է, բայց փորձում եմ երևի լավը փոխանցել, երևի դա զգում է իմ հանդիսատեսը, դրա համար, չգիտեմ։ Միշտ է ստացվում մարդկանց հետ շփվելը, հաղորդակցվելը, միշտ նորմալ ստացվում է։ Հա, ինձ խնդիրներ չեն լինում հաղորդակցվելու մասով, միշտ լավ շփվում ենք։ Մեր հաղորդման մասնակիցներից մեկն ասել է, որ երկելու համար, լավ երկելու համար պետք է զուգահեռ նաև զբաղվել սպորտով։ Սպորտը կա քո կյանքում։ Մանկուց ավելի շատ էր սպորտը իմ կյանքում։ Գրեթե ամենտեղ փորձում էի մասնակցել, շատ սպորտային էի, շատ դպրոցում կար ուրեմն խումբ թեթև ատլետիկայի եւ նույնիսկ քաղաքային միջոցառումներին միշտ մասնակցում էր այդ խումբը, նույնիսկ մի անգամ մարաթոն էր կազմակերպել քաղաքի այդ ամբողջ քաղաքով վազել են, տարբեր դպրոցներից խմբեր էին, առաջին դպրոցում էի ես սովորում, առաջին դպրոցը առաջին տեղը գրավեց եւ հիշում եմ, որ վերջի մասնակիցն էլ ես էի, այդ հայտիկը ես եմ վերել, հանձնել եւ վոլեյբոլի թիմում էի մասնակցում, ընդհանրապես շատ ակտիվ երեխա էի։ Տարբեր խմբակներ էր։ Տարբեր խմբակներ էր եւ ես փորձում եի ամենտեղ հաճախում էի, սիրում էի սպորտը։ Բայց հիմա կարծես ծուլանում եմ, չեմ զբաղվում սպորտով։ Կամ ժամանակը չի հերիքում երևի, թե կամ էլ երաշխիքը շատ մեծ տեղ է գրավում քո գրաֆիկում։ Էդ էլ կա, բայց հիմա կարծես ժամանակ չեմ գտնում, բայց սիրում եմ։ Մի առժամանակ գնում էի լողով էի զբաղվում, առավոտներ անպայման գնում էի Վալեքսում, լողում էի, հետո էի գալիս գործերով զբաղվում։ Մարզասրահ զուգահեռ այցելում էի։ Այն ժամանակ այցելում էի լողի հետ։ Լողի հետ։ Ինչու դա ցարեցիր, բայց դա անպայման կմտածեմ, որ վերսկսեմ, որովհետև շատ կարևոր է եւ ճիշտ ես ասում, որ օգնում է եւ լավ է քեզ զգում ամբողջ օրը և էներգիա է ավելի շատ գալիս եւ տրամադրությունը տե բարձրանում դրանից, պետք է անպայման կմտածեմ դրա շուրջ։ Իսկ այլ ոլորտում երբևէ քեզ պատկերացրել ես? Ահա, բժշկություն եմ շատ սիրում, չգիտեմ ինչ։ Բայց չես ընտրել այդ ճանապարհը։ Չեմ ընտրել, որովհետեւ երկը ես ավարտել եմ հոգեբանություն ու մանկավարժություն բաժինը, բայց դրանով չեմ զբաղվել երբևէ։ Բայց հետաքրքիր է, կյանքում սովորական շփումների ընթացքում երբևէ կիրառել ես որոշակի հոգուց լավ է ստացվում, ճիշտ ասած, բայց չգիտեմ, չէ, չեմ փորձել, կիրառում եմ, խորհուրդներ տալիս եմ մարդկանց եւ ինձ ասում են, որ ինչ որ բան կա մեջս։ Տաթևիկ, շրջագայել սիրում ես հայրենիքի սահմաներում, հայրենիքից դուրս? Շատ եմ սիրում շրջագայել մեքենայով։ Հիմա է, որ քաղաքապետարանում եմ աշխատում, մշակույթի երիտասարդության եւ զբոսաշրջության բաժինն է, փորձում եմ պլանային այդ մեր ծրագրերի մեջ անպայման մտցնել նաեւ արշավները, երիտասարդների հետ կազմակերպել ենք, Հակոբ Փավանք ենք տարել երեխաներին եւ էլի շատ կանենք
ծրագրեր ունենանք, անպայման երեխաների, այո, երիտասարդների հետ գնում ենք և շատ լավ է անցնում արշավները։ Ինչ ես զգում այնտեղ բնության գրկում, ինչ որ մի բան բացահայտելիս ամեն անգամ։ Շատ էի սիրում դադիվանքը։ Մի ուրիշ տեղ էր գրավում իմ սրտում։ Հանգստություն էր մի ուրիշ։ Շատ եմ կարոտում։ Կարծես արդեն որ կորցրել ենք այս ամեն ինչը, մի ուրիշ ձև է սկսում յուրաքանչյուր ծառին, յուրաքանչյուր սարին։ Սկսում ես մի այլ կարգի ուշադրություն է արդեն։ Սկսում եմ ամեն ինչ տեսնել, նկատել, մինչև այդ կարծես համոզված էինք, որ մերն է և մինչև անտարբեր էինք և չենք նկատում ես մանրուքները, հիմա ամեն մանրուքի ուզում ենք անդրադառնանք, նկատենք։ Ունեցել ես կյանքում պահեր, երբ դրանից հետո շատ ժամանակ է պետք եղել քեզ ու շատ ջանքեր, որպեսզի կարողանաս վերականգնվել, հոգեպես վերականգնվել։ Պատերազմն է, ճիշտ ասած արդեն երրորդ պատերազմն ենք տեսել մեր սերունդը։ 90-ականներին ես 9 տարեկան էի նկողներից։ Վերջի պատերազմը հոգեպես երկար ժամանակ կերպետ, այն ժամանակ երևի երեխա էի, մի քիչ ավելի շուտ դուրս եկա այդ իրավիճակից, վախն էր ավելի շատ, հիմա ավելի վախը, մտահոգությունը ավելի հարազատների համար էր, երեխաների, հարազատների, հայրենիքի կորստի, մի քիչ ծանր էր ավելի հոգեպես դուրս գալես իրավիճակից։ Ինչն է քեզ համար լիարժեք հանգստությունը, երբ միտքդ է հանգիստ, և հոգիդ, և սիրտդ ոչինչ այդ պահին չի ուզում։ Հիմա չի ստացվում լիարժեք հանգիստ, այս իրավիճակից ելնելով, յուրաքանչյուր գործ, ինչով ուզում ես զբաղվես, էլի մտովի չես կարողանում ամբողջությամբ հանգիստ լինես, կտրվես ու քո սիրած գործով զբաղվես, բայց որ իրավիճակը մի քիչ ավելի ստաբիլ լինի, ես ինձ երջանիկ մարդ եմ համարում, ես ունեմ իմ սիրած աշխատանքը, ամենակարևորը ես որտեղ աշխատում եմ, ինչով զբաղվում եմ, ես դրանից մեծ բավականություն եմ ստանում, դա ինձ թվում ամենակարևոր բանն է, որ մարդ իր աշխատանքը պետք է սիրի։ Տարիների հետ փոխվել են նախասիրությունները, ժամանցի, կազմակերպման ձևերը։ Հետաքրքիր մի բան է, տարիքս չեմ զգում։ Երջանիկ կյանքից է դա երևի։ Չգիտեմ ինչից է, ներքին հոգեվիճակս, թեկուզ այսքան խոչընդոտներ կան մեր կյանքում, մտածելու շատ բան կա, հիմա արդեն ոչ թե նախասիրություններս են փոխվել, այլ փոխվել է… Ընկալումներդ երևին։ Ինչ է պետք ինձ անել և կարևոր քայլեր անելու համար արդեն մտածում եմ հետո եմ անում։ Առաջ դրա մասին չէի մտածում, ուղղակի գնում էի, եթե ծրագիր կար ինչ-որ բան իրագործելու, հիմա ավելի շատ մտածում եմ… Ինչպես եմ տանելու, ինչ է դա ինձ տալու… Անել, չանել, հետո գնում եմ այդ քայլին։ Հանգստի պարագայում էլ։ Հիմա արդեն մտածում եմ, գուցե մնամ տանը, ավելի շատ կհանգստանամ, մենակ մնամ, քան գնամ, հետո խուսափում եմ հիմա ավելի մարդաշատ տեղերից, հետաքրքիր մի բան է, գուցե տարիքի հետ է կապված, չգիտեմ։ Կարծում եմ ավելի շատ իրավիճակի հետ է կապված, երբ խուսափում ես մարդկանց հետ շփումից, երևի տխուր թեմաներն են ավելի շատ, միգուցե։ Միգուցե, հիմա արդեն ուզում եմ իմ ով ինձ ավելի հոգեհարազատ է, իմ մոտիկների հետ եմ ուզում անցկացնել, իմ թե հանգիստը, թե տոնորերը, թե կուս, ինչ-որ միջոցառում է կազմակերպվում, ես ուզում եմ տեսնել այդ մարդկանցը, որոնք ինձ մոտ են, հոգեհարազատ են։ Տոն օրերից որն ես ավելի շատ սիրում, որին ես սպասում և ինչպես ես նշում այդ տոնը։ Շատ էի սիրում մայիսի 9-ը։ Ծանրաբեռնված օր էր լինում երևի միշտ։ Բայց ես այդ ծանրաբեռնվածությունը սիրում եմ։ Ամենայն դեպս ես ինձ կարծես բավարարված եմ զգում, որ ինչ-որ բան արել եմ, լավ գործ եմ արել, որ շատ է լինում ինչ-որ ժամային առումով ծանրաբեռնված, հետո կարծես մյուս օրը ինձ ավելի լավ եմ զգում դրանից։ Մայիսի 8-ին 9-ին շատ էր ծանրաբեռնված, առավոտյան պետք է բարձրանայինք անպայման Շուշի, Շուշիում դեղ բացօթյա այդ թիբաղում կազմակերպում էին համերգ,
անպայման այնտեղ համերգ էր լինում, հետո իջնում էինք Շուշիից, այստեղ հրապարակում մեծ համերգ էր միշտ կազմակերպվում, տարբեր աստղերի մասնակցությամբ եւ հրավիրված եւ այստեղի խմբերի մեր ժամը 10-ին հրավառությունն էլ նայում էինք հանրապետության հրապարակից, հետո նոր ծրվում էինք ամենքս մեր գործերով տները։ Եվ հետաքրքիր մի բան է, մայիսի 9-ին անպայման անձրև էր գալիս։ Եվ այդ հրապարակի համերգները մենք անձրևի տակ էինք անում, բայց պետք է երգեինք, թեկուզ անձրևի տակ։ Գիտեինք մենք մայիսի 9-ին եւ ժողովուրդը հետաքրքիր մի շատ հետաքրքիր բան էր, չէին ծրվում ու այդ անձրևանոցների տակ կանգնում էին, որ այդ համերգը միջևերջ անպայման պետք է նայեն։ Էներգետիկան շատ ուրիշ էր։ Եվ նոր տարին եմ շատ սիրում։ Ինչպես եք նշում։ Դե նոր տարին ինձ թվում է ինչպես բոլորը իրենց ընտանիքում հարազատների հետ, այդպես եմ սիրում նշել նոր տարին, բայց էլի համերգ անպայման պետք է հրապարակում համերգին մասնակցեինք, հետո նոր գնայինք, միանայինք ընտանիքի բոլոր անդամներին եւ միշտ սպասում ենք հրաշքների, չէ՞ կարծես այդ օրը։ Այդ օրը հա, միշտ անպայման ինչ որ երազանքներ էինք պահում ու հավատում, որ դրանք իրագործվեն անպայման։ Մինչև հիմա էլ հավատում եմ ես։ Ունես մի այնպիսի երազանք, որի իրականացմանը միշտ է սպասելու, անկախ քանի տարեկան ես լինելու, որտեղ ես լինելու։ Երազում եմ ապրեմ Արցախում։ Ես հավատում եմ, որ կլինենք ազատ Արցախում, խաղաղ Արցախում, հայկական Արցախում։ Եվ հավատում եմ հրաշքներին, որ կգա այդ օրը, որ մենք մայիսի 9-ը կնշենք։ Եվ միայն այդ ժամանակ կարող ենք լիարժեք հանգստանալ։ Շնորհակալություն Տաթևիկ, որ եկել ես, ուրախ ու անհոգ հանգստյան օրեր եմ ախտում քեզ, եւ դա Աստված, որ բոլոր երազանքներդ քո ու մեր բոլորիս բոլոր երազանքները իրականություն դառնա մի օր։ Քեզ եմ շնորհակալ հրավերի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ Տաթևիկ Բալայանի Weekend-ը ենք բացահայտում այսօր։ Ուրախ ու անհոգ հանգստյան օրեր բոլորիս։